Ամսական նվազագույն աշխատավարձի մասին օրինագծով աշխատավարձի նվազագույն չափը 32.500 դրամ է։ Սա այն գումարն է, որով Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ապրի մեկ ամիս։ Իհարկե չի բավարարում, ընդհանրապես ոչինչ չի բավարարում։ Դե գոնե կրկնակին պետք է լինի։ Մեկ ընտանիքի մեկ անդամի հաշվարկով պետք է լինի ոչ պակաս 50.000 դրամ։ Ամենակիչը ԱՄՄ-ից 120.000 դրամ գոնե։ Միշտ չի։ Այո։ 150.000 դրամ։ Եթե ընտանիք ես պահում ու մանավանդ եթե երեխա կա, մանավանդ 150.000։ Երևի մի երրապատիկը դրա մինիմում։ Դասիք մեկ շնչի հաշվողը չէ։ 90-ից 100.000 դրամ։ Մինիմում 60-70.000 անձի համար։ Մի ընտանիքին թե մի շնչին։ Մի շնչին։ Ամսական 150.000 մինիմում։ Որքան էլ որ տարօրինակ է մեր հարցումների արդյունքում գտնվեց նվազագույն աշխատավարձից գող մեր քաղաքացի։ Բերի բավարարում է, շատ լավ ամեն ինչ, մի բան էլ ավելա։ 32.000 են։ Նշենք, որ անցյալ տարի նվազագույն աշխատավարձը 30.000 դրամ էր, այս տարվա համեմատ 2.500 դրամով պակաս։ Սուսաննա Պողոսյան, Արամ Մնացականյան, IPF։